Համայնքային համախմբման եւ աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության էկոակտիվիզմի ակադեմիայի երկրորդ հոսքի մեկնարկը տրված է։ Ավելի քան 90 դիմորդներից ընտրված 15 մասնակիցները Green Camp էկոգյուղական ու քաղաքացիական հասարակության զբոսաշրջության կենտրոնում մարտի 28-ից 30-ը մասնակցեցին ակադեմիայի երկրորդ հոսքի առաջին շրջափուլին։ Այս փուլում մասնակիցները ծանոթացան ակադեմիայի առաքելությանը, համայնքային զարգացման գործում ակտիվիզմի դերին, Հայաստանում բնապահպանական շարժումներին, սոցիալ-էկոլոգիական իրավունքներին։ Այստեղ են հավաքվել Հայաստանի գրեթե բոլոր մարզերի ժամանած երիտասարդներ, ովքեր կարևորում են շրջակա միջավայրի պահպանությունը, հանրային առողջությունն ու քաղաքացիական մասնակցությունը։ Ղազար Թեկնեջյանը Երևանից է, բազմաթիվ բնապահպանական խնդիրների շարքում Ղազարը առանձնացնում է կանաչ տարածքների կրճատումն ու օդի աղտոտվածությունը։ Իմ սպասելիքները բավականաչափ արդարացան, նույնիսկ ավելին, թեման հետաքրքիր էր, որովհետև էկոլոգիային էր վերաբերվում, իսկ ես ինքս շատ զգայուն եմ այդ թեմայի նկատմամբ, սկսած հողի, ջրի, ընդերքի եւ այլ թեմաների, նաեւ մթնոլորտի, նաեւ կենդանիների իրավունքների եւ այդ ամեն ինչը նաեւ ոնց անդրադառնում մարդու վրա, մարդու կենսագործունեության, կյանքի որակի, առողջության եւ առասարակ կյանքի իրավունքի Երևանի օդի աղտոտվածության խնդիրը շատ սպառնալի էր արդեն դարել, այդ իսկ պատճառով տեսա դպրոցի հայտը եւ որոշեցի դիմել, որպեսզի կարողանամ ստացված գիտելիքներով ճիշտ ռազմավարական պլան մշակել եւ ձևավորել ճիշտ թիմ, արդյունքում որպեսզի կարողանամ խնդրի լուծման վրա ինչ որ չափով ազդել։ Ամենակարևորը, որը կարող եմ նշել, դա այն է, որ անտարբեր չեմ Հայաստանում տիրող էկոլոգիական խնդիրների նկատմամբ ու հատկապես իմ համայնքում, որոնք շատ արդիական են, շատ տեսանելի են։ Մասնակիցների բարձրացրած խնդիրներից է նաև պոչամբարների ու թափոնների վիճակը, օրակարգային է խմելու ջրի որակը, ջրային պաշարների աղտոտվածությունը հատկապես հանքարդյունաբերական գործունեությամբ պայմանավորված։ Ժամանակ առ ժամանակ ականատես ենք լինում ողջի գետի աղտոտմանը կոմբինատի կողմից վերջին շրջանում ողջի գետը լցված էր դեղնականաչավուն հեղուկ զանգվածով։ Գնալով պակասում է կանաչ տարածքները, նպատակն է նախ գտնել թե պատճառը ինչու է այդպես լինում, հետո փորձել մեթոդներ մշակել ինչպես լուծենք այդ խնդիրը։ Խնդիրները շատ են իրականում համայնքներում, կան եւ ջրային ռեսուրսների հետ կապված աղտոտվածության խնդիր եւ օդի եւ բնության ընդհանրապես, բայց ամենամեծ խնդիրը երևի թե կապված է արդեն խոշորացված համայնքում, ոչ թե հենց կոնկրետ տեղային մեր համայնքում, խոշորացված համայնքում կա գործելա ոսկու հանք, հիմա չի աշխատում հանքը, բայց կա պոչամբար էլի, ու բացի թողի վիճակում։ Նշված խնդիրներին երկարաժամկետ լուծում տալու համար անհրաժեշտ է ոչ միայն խոսել այդ մասին, այլ նաև գործուն քայլեր ձեռնարկել, ասում են էկոակտիվիզմի ակադեմիայի կազմակերպիչները։ Դրա համար մասնակիցները հաջորդ շրջափուլերում այդ խնդիրների լուծման ուղղված միջոցառումներ իրականացնեն կազմակերպիչների աջակցությամբ։ Որովհետև մենք համոզված ենք, որ թեև կրթելը, իրազեկելը կարևոր է, նույն կերպ կարևոր է օրինակ ինչ-որ կամավորական աշխատանքը եւ այլն, մենք որպես էկոակտիվիստներ տեսնում ենք մեր գործունեության առանցքը, միգուցե առաքելությունը այն, որ մենք կարողանանք ազդեցություն ունենալ որոշում կայացնողների վրա, որպեսզի այդ լուծումները լինեն ավելի համակարգային։ Հա, այսինքն մենք երրորդ օրվա ընթացքում արդեն փորձում ենք հասկանալ արդյոք այդ փոփոխությունը մասնակիցների մոտ տեղի ունեցել է թե ոչ, որպեսզի նրանք ոչ թե օրինակ երբ որ խոսում են գետի աղտոտվածության մասին, լուծումը տեսնեն նրա մեջ, որ գնանք գետը մաքրենք, կամավորություն անենք կամ իրազեկենք այդ գետի աղտոտվածության պատճառների մասին, այլ ազդեցություն ունենանք այն որոշում կայացնողների վրա, դա միգուցե համայնքապետարանն է կամ նախարարություններ են կամ կառավարության ինչ-որ ուրիշ մարմիններ են, որպեսզի այդ խնդրի լուծումը լինի ավելի համակարգային ու ավելի երկարաժամկետ։ Բնապահպանական տարբեր խնդիրների հետևից գնալու հաջողված փորձ ունեն ակադեմիայի առաջին հոսքի շրջանավարտները, ովքեր եկել էին իրենց փորձով կիսվելու երկրորդ հոսքի մասնակիցների հետ։ Ու հույս ունեմ, որ մեր փորձը նրանց կօգնի ու մենք ինչով կարող ենք առաջին հոսքի շրջանավարտներից կփորձենք նրանց կողքին լինել, ուղղորդել։ Գավառի մասնակից Սիրարփի Մկրտչյանն օրինակ Գավառագետի պահպանության ուղղված նախաձեռնություն է դրսևորել։ Արդեն իսկ ստեղծվել է Գավառագետի էկոհամակարգի պահպանության ուղղված աշխատանքային խումբ, որին միացել են տարբեր հասարակական կազմակերպությունների, մարզպետարանի ու համայնքապետարանի ներկայացուցիչներ։ Ստեղծված աշխատանքային խումբն այս պահին մշակում է Գավառագետի էկոհամակարգի պահպանության տեղական քաղաքականություն։
Կասեմ, որ էկոակտիվիզմի ակադեմիան տալիս է շատ մեծ հնարավորություններ ու խորհուրդ կտամ նրանց, որ հնարավորինս քաղեն այդ հնարավորությունները, քանի որ միշտ ակադեմիան կանգնում է մեր կողքին, մեր երիտասարդների կողքին եւ խորհուրդ կտամ չկաշկանդվել, միշտ առաջ նայել ու ինչ գաղափարներ ունեն ազատ արտահայտել։ Գավառագետի էկոհամակարգի պահպանությունից բացի նախորդ ակադեմիայի ընթացքում իրականացվել է եւս 2 քաղաքացիական արշավ։ Տարբեր համայնքներից, մարդիկ մասնակցելով երբեմն բարձրացում են նմանատիպ խնդիրներ, օրինակ ջրի հետ կապված խնդիրներ, գետերի, լճերի, լճակների, առուների, նույնիսկ խմելու ջրի եւ տեսնում ենք, որ առկա է օրինակ գլոբալ խնդիր, ջրային ռեսուրսների կառավարման հետ։ Դա նաեւ օգնում է, որպեսզի ճիշտ ընկալումներ, իրենք ձևավորեն եւ հասկանան, որ բացի տեղային մակարդակից խնդրի լուծումից նաեւ կարելի է խնդիրներով միավորվել եւ նաեւ ազգային մակարդակով միասին շահերի պաշտպանություն իրականացնել եւ փորձել այդ խնդիրները լուծել նաեւ քաղաքականության մակարդակով։ Люди понимают, что Մարդիկ հասկանում են, որ որոշումները եւ փոփոխությունները առաջին հերթին կախված են իրենցից եւ իրենց ակտիվությունից, որովհետեւ մարդուն բնորոշ է նստել ու սպասել բարենպաստ եղանակի, լավ հնարավորությունների, բայց ցավոք սրտի մենք իդեալական աշխարհում չենք ապրում եւ փոփոխությունները կարելի է ասել միայն եղանակի դեպքում է լինում։ Այն էլ դրա վրա էլ շատ գործոններ են ազդում։ Այն փոփոխությունները, որ մենք ակնկալում ենք, իրենք իրենցով տեղի չեն ունենա եւ կարևոր է, որ մարդկանց մոտ մոտիվացիա, տեսլական ու ցանկություն լինի ինչ-որ բան փոխելու։ Այստեղ հենց նման մարդիկ են հավաքվել, որոնք իրոք ուզում են միջոցներ գտնել իրենց համայնքներում փոփոխություններ մտցնելու համար, եւ ուրեմն հույս կա, որ այդ փոփոխությունները կլինեն։ Ակադեմիայի մասնակիցները վստահ են, որ փոքր քայլերով հնարավոր է հասնել մեծ արդյունքների։ Դրա համար իրենց մասնակցությունը կարևոր են համարում։ Նշեմ, որ ակադեմիան շատ հետաքրքիր նախաձեռնություն է, աննախադեպ է Հայաստանում, բավականին շատ գիտելիքներ, հմտություններ, մեթոդներ տվեց մեզ, որոնք համոզված եմ, լիահույս եմ, որ կիրառելու ենք մեր աշխատանքներում եւ արդեն մոտ ապագայում դրա արդյունքները ինձ թվում է տեսանելի կլինի։ Էկոակտիվիզմի ակադեմիան շատ լավ հնարավորություն է համախմբել այն համայնքային եւ ոչ միայն երիտասարդներին, այն անհատներին, ովքեր ունեն մեծ նվիրվածություն իրենց համայնքի հանդեպ եւ ցանկանում են ինչ-որ բան փոխել, իրենք համախմբվում են, այստեղ ձեռք են բերում նոր գիտելիք, հմտություն, ռազմավարական պլանավորման մշակումներ եւ այն ամենը, ինչ հարկավոր է իրենց իսկ համայնքում արկա խնդիրներին լուծում տալը։ Էկոակադեմիայի հաջորդ հանդիպումներում մասնակիցներ օգտագործելով ստացած գիտելիքները կնախագծեն իրենց համայնքներում իրականացվելիք հանրային արշավները։ Քաղաքացու ձայնը Լոռու մարզի փոքր այրում բնակավայրից։